դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալ եմ Արտոնիկ, որ համաձայնեցիր հեռավար այս զրույցին։ Մի քանի հարցեր, մասնավորապես մեր նախորդ զրույցը, այսպես Ղազախստանում իրավիճակի սրացման, կարծեմ առաջին թե երկրորդ օրերն էր։ Իրավիճակը իհարկե այնքան պայթյունավտանգ չէր հասել, ինչպես հաջորդ օրերը մենք տեսանք։ Հայաստանից 100 խաղաղապահներ եկան Ղազախստան, 3 էլ թե այսօր առավոտյան նրանք այլևս վերադարձել են հայրենիք։ Շատերի պնդմամբ հայ խաղաղապահների Ղազախստան ժամանելու պատասխանը չուշացավ։ Այն թշնամին 2 օր առաջ Գեղարքունիքի ուղղությամբ, այսպես չի կարելի ասել սադրանք, որովհետև հրետանի եւ անօդաչու սարքեր էին կիրառվում, անցավ գործողությունների, ինչի արդյունքում հայկական կողմը պաշտոնական տեղեկության ունի 3 զոհ, մինչդեռ ասում են զոհերի թիվը իրականում ավելի շատ է, եթե անօդաչուներ են կիրառվել։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Պարոն Զեսմարյան, նախ շնորհակալ եմ ինձ այդ կապ հաստատելու համար։ Ինչ վերաբերվում է այն իրավիճակին, որ այսօր տեղի ունենում Հայաստանի սահմաններում, պետք է ասենք, որ դա առաջին օրը չի եւ առաջին դեպքը չի, արդեն մոտավորապես 1-2 տարի է նույն իրավիճակում ենք գտնվում եւ մի կարեւոր հարց է առաջանում, որի պատասխանը այդպես էլ չեն կարողանում ստանալ այս իշխանություններից։ Հարցը այն թե ինչու Նիկոլ Փաշինյանի կողմից ղեկավարած ուժը եւ հենց ինքը անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնապես չի դիմում ՀԱՊԿ-ին 4-րդ հոդվածով, որպեսզի ՀԱՊԿ-ի ուժերը, ինչպես դա տեղի ունեցավ Ղազախստանում, գան Հայաստան եւ օգնեն հայկական ուժերին վերականգնել իրենց տարածքային ամբողջականությունը, որովհետեւ փաստացի մայիսի 12-ից 2021 թվականի ադրբեջանական ուժերը ապօրինի գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում մոտ 3-ից 4 կիլոմետր առաջ են եկել եւ խրվել են մեր հենց սուվերեն տարածքում եւ որևէ ցանկություն չեն հայտնում վերադառնալ հայ իրենց դիրքերին, նախորդ դիրքերին եւ ասում են, որ դա իրենց տարածքն է եւ իրենք մնալու են այդ տարածքում, հələ մի բան են ավել, հա, գալու են ավելի առաջ, քանի որ իրենց նախագահ Իլհամ Ալիևը վերջինիս այս ելույթների ընթացքում ասաց, որ Զանգեզուրը, հա, Սյունիքը, Սևանը, Գոյչեն եւ Երևանը իրենց պատմական տարածքներն են եւ իրենք իրավունք ունեն վերահսկել այդ տարածքները եւ վերականգնել պատմական, հա, արդարությունը իրենց համար։ Տեսեք, այդուհանդերձ շատերը միանգամից այսպես արձագանքեցին Հայաստանից հայ խաղաղապահների Ղազախստան գալուն, մասնավորապես հիշում եք, չէ, ինչպես Փաշինյանը անվանեց, խաղաղապահները գնում են Ղազախստան ահաբեկիչների դեմ այսպես պայքարի եւ միանգամից բոլորը հիշեցին 2008 թվական մարտի 1, թե ինչ էր տեղի ունենում Երևանում եւ եթե այն ժամանակվա իշխանությունը արագ չարձագանքեր, ապա արկարկությունները կարող էին այլ ավելի տարածվել, ինչ մենք տեսանք Ղազախստանում, եւ ըստ էության Փաշինյանն էլ իր խոսքում հաստատեց, որ իրենք էլ 2008-ին եղել են ահաբեկիչներ եւ գուցե ըստ արժանույնս չեն պատժվել, ինչին իրենք արժանի էին, համեցեք։ Ցավոք սրտի խնդիրը հենց դրանում է, որ իրենք այն պատիժը, որ պետքա կրեին, գուցե եւ ցմա բանտում հայտնվեն, ցավոք սրտի այդ պատիժը չեն կրել, բանտում չեն գտնվում եւ ավելին 2018 թվականին պետական հեղաշրջման ընթացքում, որը ֆինանսավորվել էր օտար երկրի կողմից, մասնավորապես Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, իրենց հաջողվել էր զավթել իշխանությունը եւ մինչ օրս իրենք այդ իշխանությունը զավթած են պահում, որևէ մեկին ցանկություն չունեն հայտնել, վերադարձնել, անգամ եթե դա լինի սահմանադրական կամ այլ ճանապարհով, իրենք որևէ ճանապարհով չեն վերադարձնելու այդ իշխանությունը հայ ազգին, որովհետեւ շատ լավ հասկանում են, թե ինչ պատժի են ենթարկվելու դրանից հետո եւ փաստացի այդտեղ պետք է նաեւ նշենք, որ 2008 թվականին այնիշ տեղի էր ունենում Հայաստանի Հանրապետությունում, դա կարելի է համեմատել այն գործընթացների հետ, որոնք տեղի են ունենում Ղազախստանում հունվարի սկզբին, նույն կարծես թե սկզբից ցույցեր էին, խաղաղ ցույցեր էին, որոնք հետագայում վերածվեցին բախումների եւ փորձ էր արվել նաեւ պետական հեղաշրջման, որը չհաջողվեց։
նույնը տեղի չունեցավ Հայաստանի Հանրապետությունում, բայց ստեղ, եթե մենք համեմատում ենք այդ գործընթացները, պետք է նաև նշենք, որ ի տարբերություն Ղազախստանի իշխանությունների, ներկայիս իշխանությունների, Հայաստանի իշխանությունները 2008 թվականին ավելի ուժեղ գտնվեցին եւ իրենց հաջողվեց մոբիլիզացնել բոլոր ռեսուրսները եւ կանխել պետական հեղաշրջումը, որի փորձը արվել էր 2008 թվականին։ Բայց ցավոք սրտի եւս մեկ անգամ պետք է նշեմ այն անձերը, այդ թվում նաեւ Նիկոլ Փաշինյանը, ովքեր պետք է պատիժ կրեին, շատ խիստ պատիժ պետք է դրա համար կրեին եւ հայտնվեն ցմահ բանտում, իրենք այդ պատիժը չկրեցին եւ հայտնվեցին հետագայում փողոցներում եւ փողոցից իրենց հաջողվեց գալ իշխանությանը, պետական հեղաշրջում իրականացնել Հայաստանում եւ մինչ օրս պահպանել զավթած իշխանությունը։ Հիմա գալով նորից Ղազախստանին, իրավիճակը Ղազախստանում ինչպես է, Նազարբաևի, որովհետև այս օրերին անդադ հրապարակումներ եղավ, որ Նազարբաևը լքել է ընտանիքի հետ Ղազախստանը, հետո հերքվեց, հետո նորից հաստատվեց, այսպիսի տեղեկություններ, հիմա Նազարբաևի ընտանիքի հետ կապված ինչ կարող եք ասել, իրենք այդտեղ են, ինչ դիրքորոշում, ինչ կեցվածք ունեին այս ժամանակահատվածում, ինչ տեղի ունենում Ղազախստանում, համեցեք։ Տեսեք, այդ տեսակետները բավականին շատ են, բայց փաստերը քիչ են, այսինքն ինֆորմացիայի վերաբերյալ ինչ որ վակուում ստեղծվել է Ղազախստանում, որովհետև բավականին երկար ժամանակով ընդհանրապես ինտերնետից էին կտրել տեղի ժողովրդին եւ բջջային կապից, այսինքն ինֆորմացիոն վակուում էր առաջացել հասարակության մոտ։ Հիմա նույն հարցերը հենց Ղազախ հասարակության մոտ է առաջանում, թե որտեղ է գտնվում առաջին նախագահ Նուրսուլտան Նազարբաևը կամ ինչ վիճակում է գտնվում, որովհետև տարբեր տեղեկատվություններ են տարածվում, այդ թվում նաև որ նա մահացել է, արդեն ողջ չէ, կան նաև տեղեկատվություններ, որ փախչել է երկրից եւ հիմա գտնվում է Շվեյցարիայում կամ այլ պետությունում, բայց հստակ փաստեր չկան։ Դրա համար քանի որ այդ փաստերը չկան, ինչ որ հստակ բան ասել այս պահին դժվար է, այնուամենայնիվ կարծում եմ, որ մոտ ապագայում ավելի հստակ տեղեկատվություն կունենանք, անպայման կհայտնեմ դա։ Իսկ Նազարբաևների այսպես ընտանիքի մտերիմները, մարդիկ, ովքեր որևէ պաշտոնների էին, իրենց կեցվածքը ինչպես է եղել այս օրերին Ղազախստանում։ Տեսեք, իրենք փաստացի չեզոք դեր էին պահում, այսինքն սպասում էին, որ այս ամեն ինչը հանդարտվեր, որովհետև բախումներին մասնակցողները, ցուցարարները բավականին մեծ դժգոհություն էին հայտնում առաջին նախագահ Նուրսուլտան Նազարբաևին եւ իր մտերիմներին, որովհետև իրենք կարծում են, որ երկրում այս տասնյակ տարիների ընթացքում առաջացել էր մի կոռուպցիոն մոդել, որտեղ մեծ ազդեցություն ուներ հենց Նուրսուլտան Նազարբաևը եւ իր մտերիմները, մասնավորապես իր դստերը։ Դրա համար իր հանդեպ կար բացասական տրամադրություն, ինչի հետևանքով իրենք փաստացի լրություն էին պահպանում։ Իսկ Տոկաևը ինչպես է իրեն դրսևորում։ Ստեղ պետք է նշեմ, որ նաև ինձ համար անսպասելի Տոկաևը բավականին կոշտ իրենց դրսևորեց, ինչը ինձ համար սպասելի չէր, որովհետև նա դիվանագետ է եւ կոշտ դիրքորոշումները դա դիվանագիտության մաս չէ, ընդհակառակը դիվանագիտությունը մի մասնագիտություն է, որի ընթացքում բավականին նուրբ արվեստ է, ավելի նուրբ ձևերով են փորձում իրականացնել իրենց գործընթացները եւ հարցերը լուծել նուրբ մեխանիզմներով, բայց այստեղ բավականին կոշտ էր ամեն ինչը եւ տեղին էր, որովհետեւ պահ հասել է նրան, որ փաստացի արդեն Տոկաևը կորցնում էր իշխանությունը, ռեսուրսները բավարար չէին, որպեսզի կանխեին այն պետական հեղաշրջումը, որի փորձ էր արվում Ղազախստանում, բավականին մեծ թվով ցուցարարները արդեն գրավել էին որոշ պետական հիմնարկները, շենքերը, այդ թվում մարզկենտրոնների մարզպետարանները եւ արդեն մնացել էր վերջին պահը, որ պետք է հենց մայրաքաղաքում Սպիտակ տունը ակորդան գրավեին, ինչից հետո կհայտարարեն, որ պետական հեղաշրջում է տեղ ունեցել Ղազախստանում։ Տեսեք, պետք է նաև նշեմ, որ բավականին մեծ նշանակություն եւ դեր է խաղացել ՀԱՊԿ-ի ուժերը, որոնք Տոկաևի ուրեմն խնդրանքով եկան Ղազախստան եւ փաստացի վերցնելով իրենց վրա կարևորագույն ռազմավարական օբյեկտների անվտանգությունը հնարավորություն տվեցին Ղազախստանի իշխանություններին բոլոր այլ ուժերը, ռեսուրսները կուտակել, մոբիլիզացնել եւ օգտագործել հենց այդ գործընթացներին, որպեսզի կանխել պետական հեղաշրջումը երկրում։ Ահա։ Մենք տեսանք նաև 3 ինքնասպանություն, ինքնասպանություն, մահվան եւ բարձրաստիճան պաշտոնյաների մասին է խոսքը։
Ինչ տեղեկություններ կան այդտեղ։ Իհարկե պաշտոնական լրահոսում մենք հետևում ենք, բայց եւ հետաքրքիր է Ղազախստանում ինչ են խոսում։ Եթե խոսենք այդ հասարակության մեջ տարածվող այդ խոսակցությունների մասին, ապա երկու տեսակետ կա, առաջինը այն է, որ այդ անձերը, այդ վարսագույն, իրավապահ մարմինների ներկայացուցիչները իրենք ներգրաված են եղել այդ գործընթացում, պետական հեղաշրջման գործընթացում, եւ քանի որ իրենց չհաջողվեց իրականացնել պետական հեղաշրջումը, իրենք ուղղակի որոշեցին ինքնասպանությանը դիմել, որովհետեւ հասկանում էին, թե ինչ պատիժ են կրելու դրանից հետո, երբ որ իշխանությունը ամրապնդվի, ինչը այս պահի տեղի ունենում Ղազախստանում։ Երկրորդ տեսակետը այն է, որ ուղղակի իրենց վերացրել են եւ վերացրել են այն ուժերը, դրսի ուժերը, ովքեր փորձում են կառավարել այս գործընթացը եւ պետական հեղաշրջում իրականացնել Ղազախստանում։ Որևէ պաշտոնական տեղեկություն, այլ տեղեկություններ չկան, ուղղակի դրանք են հաղորդվում։ Ոչ, պաշտոնական որևէ տեղեկատվություն չկա, պաշտոնական տեղեկատվությունները միայն նրա մասին են, որ այդ անձերը մահացել են, բայց հստակ պատճառները անգամ չեն նշվում։ Իսկ հիմա Ղազախստանում իրավիճակը ինչպես է, կայունացում իհարկե նկատվում է, բայց կարծես շատ արագ եղավ։ Շատերը այսպես ասում են, որ այդուհանդերձ թուրք իսլամիստներն էին փորձում արմատները խորացնել եւ այսպես գալ տարածաշրջան, մյուս մասն էլ պնդում է, որ առանց արևմտյան ուժերի ներգրավվածության հնարավոր չէ նմանատիպ գործողություններ իրականացնել։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Տեսեք, այս պահին իրավիճակը համեմատաբար ավելի կարգին է, լավ է, այսինքն այն սովորական կյանքը, որը կար Ղազախստանում մինչ այս դեպքերը, արդեն նորից վերադառնում է, մարդիկ անցնում են իրենց առօրյա կյանքին, գործին, աշխատանքներին, բայց պետք է նաև նշեմ, որ այն խնդիրները, որոնք կուտակվել էին Ղազախստանում եւ ոչ միայն Ղազախստանում, այլ կենտրոնական Ասիայի այլ պետություններում այդ խնդիրները չեն վերացվել եւ ես կարծում եմ, եթե ներկայիս իշխանությունները հենց Ղազախստանի կամ այլ կենտրոնական Ասիայի պետությունների չսկսեն բարեփոխումներ տնտեսական ոլորտում, քաղաքական ոլորտում, ապա մոտակա տարիների ընթացքում անպայման լինելու են նոր բախումներ, ել ավելի մեծ ուժերով բախումներ են լինելու, որոնք կարող են հասցնել նրան, որ պետական հեղաշրջում կարող է լինել այս պետություններում եւ անգամ կարող է որոշ պետություններ վերանալ կամ կիսվել մի քանի մասի եւ որպեսզի դա տեղի չունենա ներկայիս հենց այս պահից արդեն սկսված ներկա իշխանությունները պետք է սկսեն այդ բարեփոխումների գործընթացը, ինչի մասին իդեպ խոսել է արդեն Ղազախստանի նախագահ Կասիմ-Ժոմարտ Տոկաևը, որ նոր բարեփոխումներ են լինելու մոտակա տարիների ընթացքում։ Ինչ վերաբերվում է արտաքին ուժերի կամ ներքին ուժերի վերաբերյալ, մասնավորապես այդ էքստրեմիստների եւ այլ ուժերի, տեսեք, այստեղ պետք է ես ասեմ, որ այդ ամեն ինչը փոխկապված է միմյանց հետ, որովհետեւ սխալ կլինի ասել, որ միայն էքստրեմիստներն են մասնակցել այդ ցույցերին կամ միայն խաղաղ մարդիկ են մասնակցել։ Իդեպ պետք է նշեմ, որ առաջին փուլում դա եղել է սոցիալական բուն։ Մարդիկ դուրս են եկել փողոց իրենց արդարացի պահանջներով, որովհետև անհասկանալի պատճառներով ուղղակի գազի գինը 2 անգամ բարձրացել էր այն շրջանում, որը ամենահարուստ շրջանն է հենց գազով ոչ միայն Ղազախստանում, այլ ընդհանրապես տարածաշրջանում։ Եվ իհարկե դա հասցնել է դրան, որ մարդիկ դուրս են եկել, իրենց արդարացի պահանջներն են ներկայացրել իշխանություններին, եւ իշխանությունները ընդառաջելով մարդկանց իրականացել էին բոլոր պահանջները։ Դրանից հետո արդեն ներսից եւ դրսից այն ուժերը, ովքեր ցանկանում էին, որ քաոս սկսվեր Ղազախստանում, տեղափոխեցին, վերացին այդ հարցը քաղաքական դաշտ, բայց հստակ ուրեմն պահանջներ չհնչեցին այդպես էլ եւ կոնկրետ լիդեր չառաջացավ, չնայած որոշ մարդիկ մասնավորապես դրսից իրենց փորձում էին հայտարարել ընդդիմության լիդեր, բայց այդպես էլ որևէ լիդեր չառաջացավ, հստակ պահանջներ չկային, դրանից պատճառով այդ բոլոր ցույցերը վերածվեցին քաոսի, ինչին միացան հետագայում նաեւ ծայրահեղական այդ պանթյուրքիստները եւ պանիսլամիստները, նաեւ ուրեմն կրիմինալ աշխարհի որոշ ներկայացուցիչները, ինչը հանգեցրեց նրան, որ մենք տեսանք, թե ինչ բախումներ էին տեղի ունենում հենց Ալմատիում, որը Ղազախստանի կենտրոնն է տնտեսական, որտեղ այդ շահերի բախումն է, արկա,
տեսանք, որ ուղղակի որոշ մարդիկ փորձում էին թալանով, հա, հարստանալ, խանութներ էին թալանում, մարդկանց վրա ահաբեկչություն էին իրականացնում, իսկ այլ անձիկ էքստրեմիստները փորձում էին պետական հեղաշրջում իրականացնել Ղազախստանում։ Իդեպ ստեղ պետք է նաև նշեմ, որ այդ էքստրեմիստների որոշ մասը ֆինանսավորվում էր եւ շարունակում է ֆինանսավորվել Թուրքիայի կողմից տարիներ շարունակ եւ Թուրքիան, եթե հետեւել եք պաշտոնական հայտարարություններին, առաջին օրերին հունվարի ուղղակի չեզոք դեր էր պահպանում։ Այսինքն սպասում էր, հայ սպասողական վիճակում էր գտնվում, սպասում էր, թե ինչ տեղի կունենա Ղազախստանում եւ գուցե պետական հեղաշրջում տեղի ունենա, ինչի արդյունքում իշխանությանը կգան այն ուժերը, որոնք գտնվում են Թուրքիայի հատուկ ծառայությունների ազդեցության տակ։ Բայց փառք Աստծո դա տեղի չունեցավ, որովհետեւ եթե դա տեղի ունենար, մենք հասկանում ենք ինչ վտանգներ են սպասում հետագայում հայկական համայնքին եւ ընդհանրապես այլ համայնքներին, որոնք բնակվում են Ղազախստանում, իսկ խոսքը գնում է տասնյակ հազարավոր եւ միլիոնավոր մարդկանց մասին, որը կարող է մեծ խնդիրներ առաջացնել հետագայում ոչ միայն տարածաշրջանի պետություններին, այլ նաեւ Ռուսաստանին, Ղազախստանին եւ ինչու ոչ նաեւ Հայաստանին։ Մենք տեսանք նաև, որ մեդիա փորձագետներն ահազանգում էին, որ հազարավոր ադրբեջանցիներ կեղծ օգտահաշիվներ են բացել հայկական անուններով եւ ըստ էության հրահրում են ղազախներին, որպեսզի հաշվի առնելով թե ինչ մեծ համայնք կա Ղազախստանում, նաև ղազախները հաշվեհարդար տեսնեն հայերի հետ։ Եղել են ազգանության բախումներ այդտեղ թե ոչ։ Բավականին հետաքրքիր է, որ այս գործընթացների ընթացքում, հա, որևէ բախում, հա, որը հենց այդ էթնիկ ֆունդամենտի վրա կարող էր տեղ ունենալ, չի եղել։ Եվ դա ինձ համար էլ է նաև զարմանալի, որովհետև կարծես թե Ղազախստանը, որը պոլիէթնիկ է, այստեղ բնակվում են 100-ից ավելի ազգ, անհնար էր ուղղակի, որ ինչ-որ բախում տեղի չունենար, որովհետև ծայրահեղական այդ էքստրեմիստները բավականին շատ են եւ իրենք ներգրաված էին այդ գործընթացներին։ Ըստ կարծում եմ նաև իշխանությունների ազդեցությունն է, որ իրենց հաջողվեց բավականին արագ ուրեմն այդ գործընթացներին վրա իրենց վերահսկողությունը վերցնել եւ եթե հետագայում դա էլ չկարողանային անել իշխանությունները, ապա անխուսափելի էր ուղղակի, որ այդ բախումները տեղի չունենային։ Իսկ ինչ վերաբերվում է այդ կեղծ օգտատերերի, Սեղ պետք է նաև նշեմ, որ որոշ լրատվականներ, որոնք ֆինանսավորվում են Ադրբեջանի իշխանությունների կողմից, ուղղակի կեղծ տեղեկատվություններ էին տարածում, երբ որ մասնավորապես ՀԱՊԿ ուժերը արդեն ներգրավեցին Ղազախստան եւ հայկական ուժերը այդ թվում, իրենք տարածում էին մի տեղեկատվություն, օրինակ, որ հայկական ուժերը կրակ են բացում, գնդակահարում են ղազախներին, խաղաղ ցուցարարներին, ինչը իրենց կարծիքով պետք է հասցնել նրան, որ ինչ-որ բախումներ կսկսեն հայկական համայնքի նկատմամբ, բայց փառք Աստծո մեզ հաջողվեց հենց համայնքի ներկայացուցիչներին շատ արագ ուրեմն կողմնորոշվել, բացահայտել այդ կեղծ տեղեկատվությունները եւ ուղղակի հասարակությանը ցույց տալ, որ այդ բոլոր տեղեկատվությունները, որոնք տարածվում են, դա fake է եւ աղբյուրը շատ հայտնի է։ Այսինքն կարողանում էին հրահրել ամեն դեպքում ղազախներին եւ աշխատանքների շնորհիվ կարողացան կասեցնել այդ միանշանակ այդպիսի փորձ եղել է, բայց փառք Աստծո իրենց չհաջողվեց այդ նպատակը հասցնել միջև վերջ եւ որևէ բախում տեղի չունեցել, առաջին իսկ օրվանից ես պահպանում եմ ուրեմն կապ բոլոր համայնքների ներկայացուցիչների հետ, Ղազախստանի բոլոր մարզերի եւ ներկա ուրեմն արդյունքներով, տվյալներով որևէ բախում որևէ մարզում տեղի չի ունեցել, համայնքի ներկայացուցիչները զոհեր եւ վիրավորներ չունեն։ Շնորհակալություն Անդրանիկ, որ համաձայնեցիք այս զրույցին, մենք անընդհատ այսպես ձեզ հետ կապով կրնենք հասկանալու համար, թե իրավիճակը առհասարակ ինչպես է զարգանում։ Շնորհակալ եմ։ Ես